Ինչպես է ապրում այսօր մտավորական Լևոն Հարությունյանը։ Ձեզ քիչ առաջ ասացի, երբ օրինակ լիարժեք ճանապարհ, երբ օրինակ հիվանդությունը ավելի մեծ դեր է կատարում, քան առաջ ասենք թե առողջական վիճակ, ինչպես պետք է լինի Լևոն Հարությունյանը։ Բայց պատկերացրեք, որ աշխատանք ամեն օր կա, թեկուզ քիչ ժամանակ ես տրվում եմ աշխատանքին, թեկուզ քիչ, ասենք թեկուզ մի րոպե, հինգ րոպե, բայց ոչ ավելի, իսկապես հիվանդություն ներանգանում է։ Եթե ես երթվել էի, որ ամբողջ կյանքս պիտի նվիրեմ երիտասարդությանը և նրանց պիտի կապեմ գյուղին, ամբողջ իմ առաքելությունը կյանքի սա է եղել, բայց վերջում տեսա, որ կան թշնամիներ և ինձ առաջին թշնամի սա վատ առողջություն է, և սա է, որ ինձ դուրս մղեց դպրոցից և այդ աշխատից, այս սա ծանր բանը, շատ ծանր։ Գտնում եք, որ եթե մարդ չի աշխատում, ուրեմն կիսով չապ չի կա։ Իհարկե, այս սովետի ժամանակ արգելքներ շատ կային, շատ վերին աշճանին, բայց բոլոր դեպքերում ես արգելք հաղթարում էր, ուժ կար հաղթարել, և մարդիկ կա, որ լսում էին, ես որ մենք սևացնում ենք սովետին ամբողջապես, բայց դա նշմատություն չի, շրջկոմի կազմում կային մարդիկ, վերադասում կային մարդիկ, որոնք գնահատում էին մեր աշտանքը, եթե տա այդ գնահատությունը չլիներ, մենք երևի չենք կարողանել ինչ-որ ծրագրեր էին, և մինչև անգամ եթե արգելքները այնպես շատ էին խոչընդոտում և այլն, ես օրինակ դիմում էի առաջին քարտուղարին, և առաջին քարտուղարը հասկան բառնում էր։ Բազում գրքերի հեղինակ եք, մի փոքր հին պատմությունից խոսենք, ինչ ձևով, ինչ գնով այդ ամենը հանձնվեց թղթին, հիմա էլ ունեք անտիպ ստեղծագործություններ, այդ մասին դուք օրինակ բերեցիք նախկին տարիները, երբ Ադրբեջանի հայկական ուսումնասիրություններ էի կատարում այդ մասին։ Այ ծառայության բերումով առաջ երիտասարդները ծառայում էին սովետական բանակում, չէ։ Այ ես ծառայության բերումով ես ընկան Նախճիվան, և առաջի անգամ ես տեսա, թե ինչ է նշանակում հայկական հանրություն, և ընդեղ ես տեսա, թե ինչ է նշանակում հայկական ջուր։ Միթե կարող է լինել նման գերեզման, երբ օրինակ խաչքարեր իմ վերջ չկա, երբ խաչքարերի բարձրությունը ավելի քան 4 մետր, երբ օրինակ խաչքարերը ունեն 2 մետր լայնություն, պատկերացնում եք, խաչքար կար, որի վրա գրված էր 60 մարդու, ուրեմն հերոսաբար զոհվել են սրանք, ճակատ և 60-ի անունը գրել են մի խաչքարի վրա, ես չգրեմ այդ խաչքարը, թե չէ, ես մի հոդվածում գրել եմ հիշել ատվ այդ անկե հոգում, և սա կա նաև, ես հրապարակել եմ նաև մի ժողովածուի մեջ, մի հոդվածներ ժողովածուի մեջ, այս ամբողջապես Նախճիվանի մասին, ես գնացի այդ Սիբանկար,
Նախճիվանում Բագրանիչնի զոնան որ կա, այդ զոնայում, այդ գոտում քաղաքացիները չեն, մենակ ու մենակ զինվորներ, և այդտեսնենք սարդեն բարեբախտություններ, եթե այնտեղ քաղաքացիներ հայտնվեին, ապա հանությունները երևի չէին մնա, ինչ որ չափով, ինչ որ տողոս, բայց որովհետև միայն ռուս զինվորներ մտել են, դրա համար էլ հանությունները Արաքսի ափին պահպանում էին, շատ հետաքրքիր է, ես այնտեղ օրինակ գնացի Ռաֆու Սամուել Վեպի մեջ պատկերում ա կղզի, իշխանած կղզին, այս այդ իշխանած կղզին տեսա, և հետաքրքիր է, որ ընդդեղ տեսա կարմիր քամին, Սամուելի մեջ կա այդ կարմիր քամին, այն էլ մի քանի անգամ, ուրեմն Արաքսից այն կողմ, Նախճիվանի կողմ, Պարսկաստանի կողմ, ընդդեղ կարմիր բլուրներ կան, կարմիր հողով բլուրներ, քամին որ փչում ա, տալիս ա Արաքսին, հետո Արաքսը լրիվ կարմրով արյան գույն էր ստանում, և հետո այդ քամին նաև բարձրացնում է այդ կարմիր ավազը, և ամբողջ երկինք Ռաֆին դրա մասին գրել էր, և ես մի քանի անգամ դա տեսել, մի քանի անգամ, ընդդեղ տեսա մի շատ հետաքրքրություն, որ տեղացիներն ասում են Ալեքսանդր Մակեդոնացու կամուրջ, և հետո ինձ պատմեցին, որ Ալեքսանդր Մակեդոնացու պատվին այդ կամուրջ, մի շատ հոյակապ կամուրջ, իհարկե չկա հիմա այդ կամուրջ, այն ժամանակ էլ չկար, բայց հենասյուները, հենապատերը կային, և այն կողմում, և այս կողմում, մի չտեսնված հնասյուն, և բոլորով են արտակարգ ուշարձ, այս դրանք արդեն ինձ ստիպեցին, ես որ գնահատեմ մեր հայկական հինը, և ոչ միայն գնահատեմ, այլև ես տեղեկացնեմ նաև ուրիշներին, ուրեմն ես այս գործին նվիրել եմ 50 թվականներից, և ես երիտասարդ եմ, չնայած խոսում եք հիվանդությունից, մի քիչ հուսահատված եք, բայց երևի թե այսօր է շարունակում եք այդ գործը, այսօր ինչ եք անում, ասեն մի հետաքրքիր բան եմ լսում, գրի եմ արել, պատկերացրեք, որ հայ դարձվածքների շողվածում հայկական, սա մոտորապես 8000-ի սահմաններում տպագրված է, բայց իմը ավելին է քան 8000, ուրեմն պատկերացրեք, որ հայ իրականության մեջ, որ մինչև հիմա գրի են արվել, պահպանվել են, 8000 դարձվածքի դեմ ես ունեմ ևս 8000, իսկ այդ 8000-ը պատկերացրեք, որ այդ 8000-ից 3-4000-ը երևի Ղարաբաղում եմ գրանցել, կեսից ավելին հայկական գյուղերում Ղարաբաղի դուրս, դուք գիտենք, որ տեղափոխվել էիք Երևան, ինչու չմնացիք, ինչ պատճառներով? Ես Երևան չեմ տեղափոխվել, ես Երևան չեմ տեղափոխվել, ժամանակավոր ես եղել եմ 98 թվականին, ըստ որում աղջիկս ընտեղ սովորում էր ասպիրատուրան, և հետո ես գրադարանի եմ մեծ մասը տեղափոխություն դեղ, ոտե պետք էր տայի, այս առնչությամբ ես գնացի ընդեղ, և մնացի ես ամիս ոչ, ես ամբողջ կյանքում, եթե Ղարաբաղը թողել եմ, ապա սա հիմնականում եղել է իմ Երևան գնալը 6-ամս, սա եղ էի 98, իսկ դրանից առաջ ես ոչ մի անգամ Ղարաբաղը դուրս չեմ եկել, կներեք, ոզղալային մի գյուղացի կամ, 5 տղա ունի, մեկը զոհվել է, մեկն է նահացել է, էլի ինչ-որ է պանով, 3 մանոն է,
բայց մի անգամ ասաց, ասում եմ ընկեր Հարությունյան, ես տղա չեմ դաստիարակում, ես զավակ չեմ դաստիարակում, ասում բա ինչ ես անում, ասում եմ տնկում եմ հողի մեջ, ինչպես ծառ, և խնամում եմ, որ նա միշտ մնա ես հողի մեջ, ինպես որ ես սա ինչի համար ասացի, ես ուղղակի տնկված է այս հողի մեջ, հենց մանկությունից, երևի սա ժառանգական ինչ-որ բանը, ժառանգական բանը, փոքր որ եղբայրս ու մեր գրադարանը, պատկերացնում եք, որ եղբայրս 19-րդ դարի 60-ական թվականներին ուներ գրադարան, և ես գրքերը շատ ու հին գրքեր էի, հիմա էլ ես ունեմ մոտ 50 գիրք ունեմ հին, որս պապիս գրադարանից է, պապիս գրադարանից, մենք ունեինք նաև Աստված ասում հին 7-րդ դարից, ես ինքս գործրի, ու այդ մասին գործնել չկարող եմ ասել։ Ուզեն նաև մի փոքր մտորենք ես մեր Ղարաբաղյան հիմնահարցի շուրջ, նաև քաղաքական որևէ հարցերի շուրջ, օրինակ հիմա շատ է խոսվում հայաստանցի, ղարաբաղցի, նույնիսկ վաղ կա, որ ինչ-որ ներքին պարակտումներ, այդ մասին ձեր մեկնավարությունը հայարգի։ Ես չգիտեի, որ Երևանում կան նման մարդիկ, ես մինչ այդ չգիտեի, այլ օրինակ սովետի ժամանակ ես շատ շփում էի Երևանի հետ, ընդեղ ընկերներ ունեի պետական համալսարանում, մանկավարժականում առանձնապես, տարբեր բուհերում, տարբեր տեղերում աշխատանքի, բայց երևի ես շփում էի միայն լավերի հետ, ես չգիտեի, որ Երևանում կարող է լինել, ասենք թե ինչ-որ հակահայ մտավորական, ինչի մտավորական, որ կոնկրետ հայրնասիրը նման չի մտածում այսպես, և հիմա միևնույն է, նրանք ոչ անել չեն կարող, ես դա եմ հասկանում, ոչինչ անել չեն կարող, բայց որ նրանք կարող են ունասել Ղարաբաղի հարցին, Ղարաբաղի հարցի լուծմանը, մեր գործին չեմ կասկածում, այո, իհարկե, այս փոքր ժողովրդը եթե միասնական չլինի, մեր հարցը հազիվ թե մեր օգտյան լուծվի, էլ չեմ ասում, բանակիչների մեծ մասը սրանք փաստորեն վակեցին գնացի, մեծ մասը, և նյալ լավ մասը, ով մնացի մաստը, դե դա ոչ միայն Հայաստանն է մեղավոր, այլ Ղարաբաղը, ես առաջի երթին գտնում որ Ղարաբաղն է մեղավոր, ինչու պիտի երիտասարդը լքի, թողնի գնա, այդ ինչպես է, որ երիտասարդը հրացանը ձերքին ազնորացաբար կռվել է ուղկերի դեմ, բայց անկարծ նա չկա գնացել է, Կրասնադարում այնա կամ մի այդտեղ, և երբ խոսեցնում ես, որ դու ինքը խոսում ատուլացել է, ժամանակին չեն գնահատել, հետո պայմաններ չեն ստեղծել, որպես նրանք մնան, իրեք քաղցր խոսք է չի եղել, քաղցր խոսք, ես հանդիպեցի Կրասնադարում մեկի հետ Ջետաշենից, ասում են երբ եկամ Երևան, մեզ ընդունում էին փշերով, և ասում են ես ինչ, այ մարդ, թուրքերը մեզ չընդունեցին, եկանք Հայաստան հայերներ չին ընդունում, բա ինչ անենք հիմա, ով ա ընդունում, ասմա ստիված մենք թողեցինք նաև մեր Հայաստանյան հայրենիք, ողբերգությունը, սա ողբերգությունը, և այս ողբերգությանը ինչ-որ չապով նպաստում են բոլորը, առանձնապես նրանք, ովքեր նման դիրք չպետք է գրավեի, նման դիրք, և հետո Ղարաբաղի ազատագրության հետ կապված հենց սկզբից բոլոր հարցերը լոտումը սկսել են սխալներով, դու պատկերացրեք ես միայն մի հարցի մասին։ Կարլան ինձ լրոցենք։
իհարկե մեծությունը գնահատ չի կարելի։ Ես էլ մեծ մտքին, բայց ես կա մեզ այդ աշխատող, որ ինքը խելացի մարդ, բայց Թումանյանին Սիրոմանանան, մի ձերկ լիներ ես լացեի ճակատս վրան, մի թուպ լիներ անմահական ծաղիկ պնջեի, մի կուրծ լիներ հավեր սիրով բույրով մնջեի, չէ չի իչնում իմ երկնքից Սիրոմանանան, ուր է մի ձերկ, որ փաղակշեր Thank you.